Թբիլիսիում այսօր կայացել է Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների առաջին երկկողմ հանդիպումը։ Արարատ Միրզոյանը վերահաստատել է տևական խաղաղության հասնելու ճանապարհին կարևոր է Ղարաբաղյան հակամարտության քաղաքական կարգավորումը։ Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչության ղեկավար Ուիլյամ Բըրնսը երեկ Երևանում հանդիպումներ է ունեցել Հայաստանի վարչապետի և անվտանգության խորհրդի քարտուղարի հետ։ Փորձագիտական շրջանակներում կարծում են, Բըրնսը Երևան է ժամանել ռուսական կողմի հետ հանդիպման համար Ուկրաինայի հարցով։ Երևի թե ամեն դեպքում ինչ-որ փակ կոնտակտներ Ռուսաստանի Միացյալ Նահանգների միջև կան։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն հանձնարարել է Ուկրաինայի տարածքում գործող ռուսական զորքերի հրամանատարությանը ակտիվացնել հարձակողական գործողությունները։